Ընկերներ, ողջույն, ես Համբարյան Մարգարիտան եմ, Excelista Combi ներկայացուցիչներից մեկը։ Մենք մասնակիտացված ընկերություն ենք եւ համացանցում ներկայացված ենք Excelist.am կայքի, Excel դասընթացներ Facebook-յան էջի, Excelista Combi Facebook-յան խմբի, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքի, Excelist Club Telegram-յան ալիքի, Armenian YouTubers նախագծի միջոցով, վերջինս թվային գործիքների եւ հմտությունների առցանց դասընթացներ անցկացնում։ Ուկոկրչության այս բազմապիսի հնարավորությունն է տալիս, որոնք մեր կյանքն ավելի են հեշտացնում։ Հաճախ հնարավորություն է լեյուն կատարելու այնպիսի գործողություններ, որոնց հնարավորությունը սովորական շիցը չունի։ Ենթադրենք, ունենք այսպիսի մի աղյուսը, որտեղ գրված են ինչ-որ թվեր, սակայն ցանկանում ենք նրանց տեքստային տարբերակները ստանալ։ Այս անգամ պետք է օգտագործենք extensions-ը։ Դրա համար գնում ենք extensions բաժին, get add-ons, հետո սրճի հատվածում գրում ենք number text, extensions-ի անվանումը։ Գտնում ենք դա։ Եվ ներբեռնում ենք։ Ընտրենք մեր Google account-ը եւ ասենք, որ համաձայն ենք նրա բոլոր պայմաններին։ Թույլատրում ենք այս extensions-ին մեշի ներգործել։ Դալիս ենք OK եւ ահա, այն որպես ֆունկցիա արդեն կարող ենք օգտագործել։ Գնում ենք emoji-ը, որտեղ որ ցանկանում ենք ֆունկցիան ներմուծել։ Գրում ենք number text, այնուհետև գրում ենք emoji-ի անվանումը, որտեղից որ ուզում ենք սկսենք։ Եվ դալիս ենք enter։ Կարող ենք ֆունկցիան տարածել ունեցած emoji-ների բլոկի վրա։ Հնարավորություն կա թվերը դարձնել text այն լեզվով, որով ցանկանում ենք։ Կողքի աղյուսակում ներկայացրել ենք որոշ լեզուների բանալի բառերը, որոնք որպես երկրորդ պարամետր պետք է փոխանցենք ֆունկցիային։ Օրինակ, նույնպես ֆունկցիան գրում ենք number text, ընտրում ենք բջիջը եւ որպես երկրորդ պարամետր չակերտների մեջ գրում ենք լեզվի անվանումը։ Եվ ահա, դարձավ թիվը իսպաներեն։ Նույնպես կարող ենք տարածել եւ օրինակը կարող ենք երել նաև կորեանի վրա։ Կորեանի համար բանալի բառը K-on է։ Գրում ենք K-O, սահման enter։ Եվ ահա, թիվը հայտնվեց։ Ուսով եմ հետաքրքիր էր, դեռ կհանդիպենք, ստեսցիոն։